Ջրագիծը պիտի տեղափոխել կառավարության անդամները որ խմեն, որ զգան եւ նայեք ապակիների վրան, բաժակների վրան, երբ որ պասուդամոյկեն են դնում, տեսեք ինչ հետք է թողում։ Մարդու օրգանիզմի վրա ինչ հետք թողի եւ տհաճ համ է գալիս, երբ որ խմում ես։ Ես ստիպված ասենք խանութից ջուր եմ առնում, այնա երեկ եմ առել քանի բալոն, վերադրել եմ տունը, որ խմենք։ Սա էս վիճակը։ Հորքային ջուրը բռնում խառնում են գառնի գյոզալ ջրին ու տալիս են մարդիկ որ խմեն, հետո ասում մարդիկ հիվանդ, առանց էդ էլ ի վիճակի չենք, առողջության խնդիրներ ունենք, էդ էլ խմեն, թող ժողովուրդը լրիվ կոտորվեն։ Հարևանները ասեցին, որ չեն մուծելու ջրի գումարը մինչև խնդիրը չլուծվի։ Դուք էլ եք միանում այդ։ Իհարկե, իհարկե, իհարկե։ Պետք է Վիոլա ջրին, Վիոլա ջրի ղեկավարությանը պետք է կախաղան հանել, ոչ թե ինչ որ մի բանում ներել, այլ պետք է կախաղան հանել, որ այս ձևի ջուր են տալիս։ Ես գումար եմ մուծում 24 ժամվա համար, որ բերեն զիբիլ ջուր տան, հորքային ջուր տան, մարդիկ խմեն, աղիքների բան ստանան, վարակում ստանան, տարիքով մարդիկ ենք անառողջ, երիտասարդները ավելի շատ են անառողջ, քան մեծ հասակները։ Ես ինչ պիտի ես երեխաների բան վիճակ, այդ ձևի ջուր են մատակարարում։ Ես դրա համար եմ վճարում։ Ասացի, որ խնդիրը սենց է, բայց դուք գիտեք, ասած, մինչև սեպտեմբերի կես էսպես պիտի լինի, ասի, բայց ինչի համար։ Ասում եմ, որտեղ հորքային ջուր է խառնած գառնի գծին, էդ է, սա է։ Ասի, հա, ասի, եկեք տեսեք, ասի, պասուդամոյկի մեջից ամաները հանում ենք, բաժակները բան, բաժակը կրանտի տակ ցայում ես եւ դնում ես այնտեղ չորանում է, ասես, անձրևից հետո ոնց որ թողածել ես անձրևի տակ, անձրևից հետո այդպես հետքեր է թողնում։ Ասի, ինչ կլի մարդը, ասի, եկեք բան վերցրեք, նմուշար, բա մի քանի տեղից նմուշարում վերցրեք, հետևում ենք այս իրողությանը, որ տենանք ինչ է լինում, ինչ կա։ Ասի, ինչ պիտի լինի, էդի դուք վերցրեք, բայց չի փոխում համը։ Պետք է կարգավորեք, տեսնենք ինչ անում, բայց հələ միջով բան չկա։ Ասի, թող մի քանի օր անցնի, նորից մի հատ զանգեմ։ Ասեմ, չի վարի, վերջը մինչև սեպտեմբեր մենք այս կեղտոտ ջուրը պիտի